Վաշինգտոնի պատմական աֆրիկյան մեթոդիստական եկեղեցին Կիրակի օրը կրկին մարդաշատ էր։ Համայնքը հավաքվել էր բողոքելու համար նորընտիր նախագահ Թրամփի նախընտրական քարոզարշավի ընթացքում հնչած կոշտ հայտարարությունների դեմ։ Նաև բողոքի ցույցեր են անցկացվում փախստականներին արտաքսելու Թրամփի նախանշած քաղաքականության դեմ։ Նրանք պահանջում են չեղյալ չհայտարարել ԴԱԿ-ի ծրագիրը, որի նպատակը մանուկ հասակում ծնողների հետ առանց փաստաթղթերի ԱՄՆ մուտք գործած 700 000 անձանց իրավունքները պաշտպանելն է։ Մենք լատինամերիկացիները, աֆրոամերիկացիները, ասիացի ամերիկացիները որպես մեկ միասնական համայնք ընդվզում ենք ներգաղթյալներին վերաբերող Թրամփի ծրագրային բարեփոխումների դեմ։ Հատկապես հիմա մեր ձայնը լսելի դարձնելը կարևոր է, քանի որ հենց հանրապետականներն էին դեմ ներգաղթյալների վերաբերյալ Օբամայի բարեփոխումների ծրագրին, ասում է Գուստավո Տորեսը։ Մենք այստեղ ենք եւ մնալու ենք նշանաբանով շաբաթ օրը մեկնարկած ցույցը, հատկանշական էր նրանով, որ երկու շաբթի օրը ԱՄՆ-ում նշում էին Մարտին Լյութեր Քինգի հիշատակի օրը, ով 1950-1960-ական թվականները հայտնի էր ռասիզմի դեմ և քաղաքացիական իրավունքների համար պայքարով։ Մարիա Գոմեսը ասում է. Ես այստեղ եմ իմ աջակցությունը ցուցաբերելու բոլոր ներգաղթյալներին, անկախ նրանից, նրանք օրինական են այստեղ գտնվում, թե անփաստաթուղթ։ Թրամփն իր նախընտրական քարոզարշավի ընթացքում խոստացել էր կասեցնել ԴԱԿ-ի ծրագիրը, պատ կառուցել Մեքսիկայի հետ ԱՄՆ-ի սահմանին և արտաքսել անփաստաթուղթ 2-3 միլիոն ներգաղթյալների, այդ թվում նրանց երեխաներին, որոնք մանուկ հասակում են ԱՄՆ-ը եկել։ Թրամփի խոսքերով ԴԱԿ-ի ծրագիրը, որը պաշտպանում է այդ երեխաներին, հակասահմանադրական է։ Փոքրամասնությունները, ներգաղթյալները և քաղաքական գործիչները պնդում են, որ շարունակելու են միասնականորեն պայքարել իրենց իրավունքների համար։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։